Բարև ձեզ, սիրելի բարեկամներ։ Այսօր մեր երկիրը գտնվում է պատերազմական իրավիճակում, ու բոլորիս պարտքն է լինել էլ ավելի համախմբված, ամուր, կայուն, առավել սթափ դատողությամբ ու կայուն մտածելակերպով։ Հաղթելու ենք, հաղթում ենք, դա բոլորս գիտենք։ Ուրախանում ենք մեր ամեն մի թեկուզ աննշան ձեռքբերումով, մեր զինվորների կայուն ու գիտակից, պատրաստական ու գրագետ քայլերի շնորհիվ։ Ցավալի է, բայց փաստ։ Որ ունենք բազմաթիվ վիրավորներ, զոհեր, անդառնալի կորուստներ, ցավում ենք, տխրում ու ափսոսում, ու ավելի լցվում թուրք շների նկատմամբ ապելությամբ, ու օր առաջ ուզում վերջ տալ այս ամենին, կրելով հաղթանալ։ Խնդրում եմ, մի պահ լռությամբ հարգենք մեր զոհերի, մեր հերոսների, մեր քաջերի ու մեր կյանքը հայրենիքի համար զոհած աստվածների հիշատակը։ Խնդրում ենք միահամուռ կերպով աղոթել մեր զինվորների անվտանգության ու բարի վերադարձի համար։ Շնորհակալություն։ Սիրելի հետևորդներ և առ հասարակ հայ ժողովուրդ, սփյուռք, խնդրում ենք, մի տրվեք սադրանքների, մի հետևեք կեղծ ու ֆեյք ալիքներին, նորություններին, հետևեք իրական ու ճշմարիտ լրահոսին, բանակին օգնություն ցուցաբերելուց հստակ ճշտեք, թե արդյոք կազմակերպիչները վստահելի են, թե ոչ։ Դրամական փոխանցումներ կատարեք մենակ պետական մարմինների տրամադրած հիմնադրամին կամ հաշվեհամարներին։ Խուճապի մի մատնվեք երբեք։ Մի տարածեք սրտաճմլիկ պատմություններ մեր բանակի հետ կապված, զինվորների հետ կապված, զսպեք ձեզ։ Զինվորի հետ կապ հաստատելու համար սպասեք նրա զանգին։ Մի զանգեք դուք, մի խոսեք այն թեմաների մասին, որը կարող է լինի ազգի համար վտանգավոր կամ զինվորի համար ճակատագրական։ Փորձեք խոսել համառոտ, կարճ ու հնարավորինս դուխ տվեք մենակ, ոչ թե նվնվացեք, չի կարելի։ Բացի այդ, խոսքս վերաբերվում է այն պրյամո եֆիրների տակ վրա կոմենտ գրողներին։ Ժողովուրդ ջան, չեմ ժոգում, ձեզ նորություններն են հետաքրքրում, ազգի վիճակն է հետաքրքրում, թե ուղղակի ինքնը հաստատման տեղ եք գտել, ամոթ է, խելքներդ, գլուխներդ հավաքել։ Էնիշ դուք մտածում եք ու արտահայտվում եք, լիքը մարդիկ, լիքը լուրջ մարդիկ, այդ սաղ նախասկզբնական փուլերում քննարկել են, եկել են եզրակացության, դու գտես ցույց չեք տալիս էլ ձեր խելացիությունը, դու գտես ցույց եք տալիս էլ, չասեմ, մի ուրախացրեք թշնամուն, եղեք էլ ավելի զգոն ու ավելի իրատես։ Մի խոսքով, ահագին ժամանակ եթեր չենք ունեցել, հասկանալով պահի լրջությունը, գիտակցելով կորուստի ցավը, բայց կա մի այլ տեսակետ, որ վիշտը մեզ ավելի կթուլացնի ու մեզ հարկավորա մի փոքր տրամադրության աճ։ Ուզում ենք բարձրացնել մի փոքր ձեր տրամադրությունը ու ցույց տալ այդ սրիկաթուրքերին, որ մենք մեր վշտի մեջ նույնիսկ դեռ կարողանում ենք լինել ուրախ, լինել հաղթանակած, լինել ամուր ու չկորցնել մեր վաղվա օրվա ավելի լավ ապրելու հույսն ու հավատը։ Ու Աստված դա այս ամեն ինչը այնքան շուտ պրծնի, այնքան շուտ ավարտվի, իհարկե հաղթանակով, ովքեր որ հլը չենք գնացել, բոլորիս համար երազանք մնա տենց էլ առաջնագից գնալը, այ ժողովուրդ, դուխով։ Մի խոսքով, փորձենք մի փոքր բարձրացնենք ձեր տրամադրությունը վերջին դեպքերի հետ կապված հումորներով։ Արա Թոմասիկ, կուրս ես, որ հիմի ասենք այդ Ալիևին բռնեն, պտի պարտադիր տանեն սպանդանոս, թե որդը պատահի կարան մորթեն։ Արա ոչ խար Ալիևը, դիդի սա հայերը թուրքերի զզվում են, արա ատա եզի մեկը, հլը կնգատու աղջկը բեր բրախի տղեքի մեջ, հլը տես բս զզվում են, արա ասումը հարպած պղերիս պրծանք, հմել ընգել ենք թմրամոլ ոչ խարների դեմ ենք կրվում։ Արա ասումը կյանքիս մեջ առաջի անգամ եմ տենում ահաբեկված ահաբեկիչ։ Արա ասա թե ասետ եկքը Բաքվի տարածքը ձեզի քիչը, հել եք է հասել եք Արցախում, մեկ ուզում խոտ արածեք, այ ոչ խարներ։ Արա ասում ես ազրիները ձախողեցին պլան ան, հիմա անցել են պլան բեին։ Արա բալասար ասում ա մերոնք դեբիլներից ենքան են տանք խլել, որ Արցախում Յանդեքս է սկանչում, տանքով են գալի։
Հնցումը թուրք էր, բրնվեք, թազա զենք ենք ստացել, Շուշան Պետրոսյանը գազեր ունի։ Մեկն է լսումը, թե բտտղեք, մանվելու ուզումը գա պոստերը, տուշոնք եք նու զուգարանի թղթերը պահեք։ Եսի աղպերը, սասենք բանակում ծառայումը որպես ավել, այսինքն ոնց ավել։ Հա աղպերը, ավելա, 15 մետր շարավղով ամենիշ մաքրումը։ Արան ողջում ասում ես թուրք դիզայներներից մեկը հայտարարելա, որ Քիմ Քարդաշյանի համար երբեք զգեստ չի կարի, մեր տղեկից մեկն է գրել, արա թուրքի լամուկ, մեր Քիմը կարա տգլորել մանգա, դու քո մասին մտածի։ Ես Ալիևը զանգում է Էրդողանին, ասում է, Էրդողան ջան, ախր պարտվում ենք, բա ինչ անենք, ես Էրդողան ասում է, արա լսի այ ոչխար, կարևորը աղթանակը չի, կարևորը մասնակցությունն է։ Ես Էրդողանը Ալիևին ասում է, արա լսի այ ես, այդ արծր ունի, էջան ենց արեք, բլոկ արեք։ Ես Ալիևը ֆռում ասում է, այդ ցավը տանեմ, ոնց բլոկ անենք, սա ինֆորմացիան ընդեից ենք մենք իմանում, մեր կորուստները։ Ասում է, ի պատասխան Ադրբեջանի կողմից կիրառած սմերջ համակարգի Հայաստանը սպառնացել է կիրառել ախրքյալակցիներին ու ծովագյուղցիներին, ՄԱԿ-ը շտապ նիստ է հրավիրել ու խորը մտահոգություններ ունի։ Ասում է, ախպերս, որտեղից ես, ասում է, ախրքյալակից, ասում է, էդի գյուղա թե քաղաք, ասում է, էդի նախազգուշացում արա։ Բայն մեհրիբանա, մեհրիբանա, ինչը ասել էր թե գալու եմ Ղարաբաղի հողը համբուրեմ, բան, արա հլարի հասի Արցախ համբուրելու լիքը բանկը։ Արա բավորը դեպիլ ոչխարը էր, Ալիևը ինձ զրտու զիբիլը, կայնի ասելա, մենք հայկական նավատորմը ոչինչ ացրել ենք։ Ախտիշ մաքուր, ասում է, Ալիևին ասում են, հա, հա, Ղարաբաղն էլ ակոնը, Ճապոնիան էլ ակոնը, Տոմ Մարս մոլորակն էլ ակոնը, մենակ խելոք արի, որ բուժենք քեզ։ Ասում է, Ադրբեջանում դեսանտ իրավիճակը փոխվել, սամալյոտները գետնին են, իսկ օդանավակայանը օդում։ Ասում է, դե սմերչի սնարյադը դրիմ, ցեխեք սիմ, հավաքիմ, մաքրիմ կողերը։ Ասում է, Ադրբեջանին զենք զինամթերքը տրամադրումը Թուրքիա, իսկ Հայաստանին զենք զինամթերքը տրամադրումը Ադրբեջանը, իտո անվճար։ Իհարկե շնորհակալություն մեր հնդիկ ախպերներին, որ իրանց աջակցությունն են հայտնել, Ագին Պիտանի եղան մեզ, հնդիկներից մեկը կայնի ասելա, արե ադրբեջանցիք լրիվ ցնդել են, արա 1.4 միլիարդ Հնդկաստանով որ կայնենք պիպի անենք, Ադրբեջանը ջրհեղեղ կլինի։ Ըստ Ադրբեջանի պաշտպանության նախարարության պաշտոնական տվյալների, հայերի կողմից կռվում են ռուսները, տաջիկները, բետմենը, Չակ Նորիսը, Ռեմբո 1, 2, 3, 4, 5, Նուպագազին եւ այլն։ Բայան, որ սնիկերս են գրգում պոստեր, ասում է, հեռախոսի համար գրած սնիկերսներից մեկը միատ լավ ձյալի անգել, մի կողխծրած աչուկ ձեղ պրթում է, որ շուտ պրծանի գա։ Ես էլ ընգերոչս մաշն են աղպետ, ավտոս փոխում եմ Ալիևի կնգա հետ հավելա վճարով, սրանից էլ լավ առաջար։ Ասում է, քո դեմքը, երբ զգում ես, որ Բաքվում Երևան Սիթի ես բացելու։ Ես ադրբեջանցի սալդատը զանգում է մորը, ասում է, մամ ջան, սաղ լավա, որը մի 10 կիլոմետր հետ ենք գալի, որը սենք շարունակվի միջև շաբաթվա վերջ տունը կլինեմ։ Ես հայ հարսը կիսուրին ասում է, մամ, ճիշտն ասած, որ թողեիք չէ, ես էլ մեծ հաճույքով կգնայի առաջի գիծ, դրանց հետ ճակատ-ճակատ կռվելու։ Ես կիսուրը ասում է, աղջիկ ջան, դու հղի ես, քո երեխա ունենալու հերթն է, դու երեխա ունեցի, մենք մեր արդեն ունեցել ենք այսօրվա համար, դու էլ ունեցի վաղվա համար։ Ես բնձեն ուրեմ էթումա վայն կամար
կամավոր գրվելու հարցնումասմա իսկ դուք ծառայած եք կամ պատերազմի մասնակից եղել եք ես մարդը ֆրմասմա չեմ ծառայ բայց պատերազմի մասնակից եղել եմ ասմա որտեղ մեր տունը ասմա այսինքն ասմա այդ ցավը տանեմ ամեն օր ես ու կնիկս կրվում ենք պատերազմը մեր տունը մի 45 տարվա փորձ ունեմ ես լեննագանցի ունիկը ոչմ արցախում Այդ կռիվների ժամանակ տղուն է հանդիպում, այս տղան ֆռում զարմացած ասում է իր. «Բայց դու էլ ես եկել»։ Տերը ֆռում ասում է «Դու իշուտ ծակ, կարող ես գիտես տենց հայրեն ասել մորդ պտի քաշեիր»։ Այս Հայաստանի ներկայացուցիչը ելույթ է ունենում մակինիստում, միջով սկսել է ասում է «Կցանկանայի կարճ անդրադարձ կատարել պատմությանը»։ Մեր թվարկությունից առաջ առաջի դարում ընդլայնելով մեծ հայկի տարածքները Տիգրան Մեծը հոգնած վերադառնում է հերթական արշավից, մոտենում է Կասպից ծովի ափին և հանելով հագուստը մտնում է ծովն ու լողանում։ Երբ ջրից դուրս է գալիս, տեսնում է, որ հագուստը ափին չէ։ Անկասկած դրանք ադրբեջանցիներն են գողացել։ Մեկել ես ադրբեջանցին ինգես գորում ասմա «Խայտարակ սուտը»։ Ասմա այդ թվականին ընդեղ ադրբեջան չի եղել։ Հայ ֆրում ասմա «Շատ ճիշտ է»։ Հենց ստեղից էլ կցանկանայի սկսել ելույթս։ Ասմա ջոգել եք հայերը աթեսը ավելի լավ են խփում, քան թե գոլը։ Ասմա նախադեպը չունեցող, մենակ հայերը կարային, Հայաստանում աթեսեի ռասկուլաչիտ բացեին։ Արորը մեզ Արծրուն Հովանիսյանը սխալմամբ գրառում անում, թե մենոնք 10 թշնամու ինքնաթիր խփեցին, ու դե գիտեք Արծրուն Հովանիսյանի սայտի իշքան մարդը մտնում լուրը բեսսամբ տարածվում է, մեկ էլ նացնես թյուրի մածությունը առաջանում, դե չի կար արդեն դրած ստատուսը ջնդի, ստիպված զանգում ես հակաոթային պաշպանության տղեկին, հետները կապվում ասում է տղեկ, սենց պրոբլեմի առաջ են, էն մի հատ սամելոտը որ խփել էիք, մեկի տեղը 10 եմ գրել, հիմա մարդիկ ռեզուլտատի են սպասում ասում է, մի բան արեք ոպշը, տղեկը ոպշը մարդու են տալի 15 րոպեից զանգում են ես Արծրուն Հովանիսյանին ասում են, մերնեմ քեզ, օդում նայեցինք չկային, ստիպված բազային խփեցինք, բայց 14 հատա, այն 4 հատը մի ձև սխցրած հոյթա էլի։ Հոպը աշխատում էր, աղմուկ էր հանում, մարդիկ անհանգստացել էին, Արծրուն Հովանիսյանը սրազու ստատուս գրեց, մի վախեցեք, հոպն է աշխատում, մեկնել տակը գրել է, հոպար հոպ էլ անկետահանտերը գոնը վիբրացիայի վրա դրեք։ Այդ կրվի ժամանակ խաբարը գրկում են բանես, մեկը մեկով խաբար են անում, ասում են, ապե էր ասում է, երեխ էտ ծնվել է, տղա ես ունեցել, ֆռում ասում է, ապե չեմ հավատում, միջև Արծրունը օֆիցիալ չհայտարարի չեմ հավատը։ Մի խոսքով ժողովուրդ ջան, չգիտեմ, ինչքանով էր տեղին մեր արած հումորը, ինչքանով էր անտեղին, ով ոնց են նայում ես ամեն ինչին, մեկը կքննադատի, մեկը կասի շատ ճիշտ եք անում, որ ուրախացնում եք, ամենայն դեպս, չգիտեմ, որն է ճիշտ, որն է սխալը, մենք փորձում ենք մեր ստեղ գտնվելով, ինչ-որ մի բանով օգտակար լինենք մեր հայ ժողովրդին ու մի քիչ տրամադրությունները բարձր պահել։ Ես էլ գնամ կամաց-կամաց եմ Բայենի բիլետս վեկալեմ, ինչը վեկալես, Բայենի բիլետը ասում եմ Բայենի բիլետը։ Ուզում ենք ավելացնել նաև հատուկ են մարդկանց համար, ովքեր տանը դիվանին նստած աջուձախ խորհուրդներ են տալիս, քննարկում, թերագնահատում ու մի խոսքով մի արեք, դա մեր ազգին հարիս չի։ Այս պահին բոլորս պիտի մոռանանք մեր բոլոր տարաձայնությունները ու պայքարենք հանուն մի գաղափարի։ Այսօր ամեն ինչ մտածված, հավասարակշռված, հաշվարկված ու փառք Աստծո, զինվորը սովաշ չի, զինվորը զինված է ըստ պահանջի, զինվորը գիտի, որ թիկունքին մի ամբողջ ազգ ու սփյուռք է կանգնած, թերագնահատում ենք ներկայիս մշակութային գործիչներին, երգիչներին, չգիտեմ սրան, նրան, բլոգերներին, թե բխի չես գնում առաջիկից, թե բա խիչ ես գնացեք կամավոր գրվել, թե բա ախեր լսի եղբայր, եվ դու կգնաս, այդ ժամանակ կունենաս դրա իրավունքը ասելու, բայց քանի որ դու հրված ես դիվանին, դու շատ փոքր մարդ ես որոշելու համար, թե ով ինչ անի, իդեպ ասեմ, մենք էլ
Գնացել ու գրվել ենք կամավոր, ու սպասում ենք զանգի, երբ կլինի մեր անհրաժեշտությունը, ու բնականա, որ ամբողջ հայությունն է, ինչ-որ մի հատ Վայենկոմատից հեռախոսի զանգի սպասում, անկախ նրանից ինքը կամավոր գրվել է, թե չէ, բոլորն էլ սպասում են, ու մի մարդու նման պատրաստ կանգնած են, որ հենց տեյակ պահեն, բոլորն էլ պատրաստ են գնան միջև շկրվելու։ Իսկ դուք մոլախոտի պես աճել եք, ու ես ազգի համար մի բան չարած ցեխ եք շփում մնացածի վրա։ Մի խոսքով չբացեմ շատ փակագծեր, դեռ դրա ժամանակը չի։ Մաղթում եմ բոլորիս համբերություն ու հաղթանակ, առողջ եղեք, ամուր եղեք, չմոռանամ ասեմ, որ մեր բժիշկներն էլ կորոնայի հետ կապված տարվա սկզբից նու իրանք էլ առաջնագծում մարտնչում են, կյանքի մայի հարցեր են լուծում, չմոռանանք մեր բժիշկների կատարած մեծածավալ աշխատանքը։ Մի խոսքով, փառք հայ զինվորներին, փառք հայ բժիշկներին, փառք հայ մայրերին, ու այսքանով ուզում ենք սահմանափակել ու ասել, որ մեր մյուս եթերը պիտի լինի բացառապես հաղթանակի մասին։ Բոլորիս անփորձանք ու բարի խաղաղ գիշեր։ Ձեռքերով մտանալ էին մարտակերտ ճամրային, խաղը բնակության դեմ ինձ են։